Ողջույն, եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Մարտական հերթապահություն Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտում, Խրամատում հրետանային ստորաբաժանումներն են։ Պատերազմի սպիտակ բանակայինները զինուժը ներկայացնում է թե ժորերի բովով անցած երկու բուժակների պատմությունը։ Հերոսացին մայրեր, պատերազմի ծաններ հարվածից հետո։ Հատուկ ռեպորտաժ հայրենիքի պաշտպանի ընտանիքի ու կյանքի հանդեպ հույսի շող արթնացրած Վահանի մասին։ Ժպտացող հրետանավորը լուսանկարում ժամկետային զինծառայող ու հայրենիքը պաշտպանելիս անմահացած Կոլյա Նիկողոսյանն է։ Թողարկումը սկսենք Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտին հսկող ստորաբաժանումների մասին անդրադարձով։ Առաջնագծում հերթապահությունն իրականացվում է սահմանված կարգով և բարձր զգոնությամբ նվիրական ծառայությամբ։ Խոսքն այս անգամ մեր բանակի հրետանավորների մասին է։ Հայրենիքի անվտանգությունն այս տղաներն իրականացնում են բարձր պատասխանատվությամբ, ամենօրյա մարզումներով, զենքի, ռազմական տեխնիկայի պարբերական սպասարկմամբ։ Տղաներից յուրաքանչյուրն է գիտակցում իր գործի կարևորությունն ու ձգտում լինել լավագույնը։ Աղաշակ տեղերում։ Հրետանավորների մարտական հերթապահությունն այսպես է անցնում, ամենօրյա, գրեթե ամեն ժամյա մարզումներով։ Մարդկոց ուշադրություն, առաջինին 51-72 ուղեր բուսոլին։ Երբ բոլորը տեղում են, հնչում են կոորդինատները ճշգրտված և ստուգված։ Այո։ Ականանետային մարդկոցն իր բոլոր հաշվարկներով տեղում է, պատրաստ է ուսումնական ելույթին։ Առաջինը պատրաստ։ Եվ այսպես օր ու գիշեր ժամկետայինները կրկնում են ու ստուգում ժամանակը, որքան հնարավոր է արագ է պետք գործել։ Հրետանային օղակի դեպքում հենց ժամանակն ու ճշգրտությունն է ուշադրության առանցքում։ Աշակ թաքստոց։ Մինչև մարտական հերթապահության բարձրանալը տղաները տեսական դասերն են սովորել, միավորների բնութագրերը սերտել ու թիկունքից հակառակորդի առաջխաղացումը կանխելու մեթոդներին ծանոթացել։ Ականանետ կրակոտ։ Պատերազմի մասնակիցները այս շարքերում նույնպես կան, ամիսներ անց կզորացրվեն։ Մինչև այդ փոխարինողներին պատմում են ստորաբաժանման իրականացրած գործողությունների մասին ու կարևորում հրետանավորի մասնագիտությունը։ Թե գործնական, թե տեսական տիրապետում եմ կրակի ղեկավարման սարքին։ Կրակի ղեկավարման սարքը դրա միջոցով է ղեկավարվում ամբողջ կրակը, ու դրա հետ աշխատելիս պետք է լինել շատ ուշադիր, քանի որ ամեն մի միլիմետրի շեղումը կրակելուց հետո ամեն մի միլիմետրը մեծ շեղում կարա տա, մի քանի նույնիսկ 100 մետրերի շեղում տա, դեմը պետք է անընդհատ լինել ուշադիր։ Եվ հենց կարևոր դասերից մեկն է զորատեսակի ու կցված զինտեխնիկայի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունքը, խնամքը, սպասարկումը։ Ամեն անգամ ուրեմն դիրքերից իջնելուց ներքևը գնում են աշխատանքներ, զենքերը մաքրվում են, վերանորոգվում են, եթե կարիք է լինում, իսկ սեղ դիրքերում եղած պայմաններում արդեն ամեն առավոտ կամ եղանակային պայմաններից ելնելով գիշերները եւ այլն։ Նույնքան կարևոր է նաև տեղանքի հարմարությունը, որտեղ ծառայում են տղաները։ Միասնական ուժերով են կահավորել դիրքն ու դարձրել ամուր բնագից պաշտպանության մարտական կրակի արձակման համար։ Ինժեներական աշխատանքներ անում ենք, Խրամատն ենք հիմնականում մեծացնում, ավելի հարմարավետացնում ես, որ կարողանանք պաշտպանենք հակառակորդից։ Ստորաբաժանումը մարտունակ է, գործում է արդյունավետ, երբ բոլորը մեկ մարտու նման են ծառայում, պատրաստակամությամբ են միմյանց փոխարինում։ Աղբերը ավարի մթնոլորտը, բոլորը մի ընտանիքի պես ենք ստեղ ապրում։ Առաջի բարձրացած օրվանից մինչև վերջի իջնելու պահը ստեղ մի ընտանիքը։ Աշխատում ենք այնպես անենք, որ բոլորի միջև հարաբերություններն էլ իդեալական լինեն ու ստացվում։ Այստեղ յուրաքանչյուրն է գնահատում ընկերոջ, բանակում, զինակցի դերն ու կարևորությունը և հայրենիքի գինը, այն հայրենիքի, որը պահում են իրենք ու սրբազան կետում, դիրքում։ Առաջնային բնականաբար ոգին է, երկրորդ արդեն ականանետի հետ կապված գիտելիքները, Փառք Աստծո, բոլորը տեղեկ են։ Մարտական հերթապահության ընթացքում իմ ոգին ասենց ասած բարձր է, քանի որ զգում եմ, որ երկիրը պահողը ես եմ ու ինձ դիքը տղաներ, դա ոգին բարձրացնում է, չեմ կարող ուրիշ ձև ասեմ։ Զինվորական երկամյակն ու բանակային կյանքը տղաների համար առանձնահատուկ շրջան է, գալիս են պատանիներ ու տուն վերադառնում կայացած տղամարդիկ։ Կոնկրետ ծառայությունը տղայի համար պարտադիր է, տղան պիտի ծառայի, որտեղ ծառայությունը ինքը շատ դասեր է քաղում էլի, թե կյանքի վերաբերյալ, թե ամեն ինչի վերաբերյալ։ Սպաները մշտապես հետևում են զորքի մարտունակությանը, պատրաստությանն ու անակնկալ այցերով գնահատում նաև հրետանային խմբի զգոնությունը։
Մեր կողմից դիրքերում անց են կազմվում հանկարծակի ստուգումներ անձնակազմի մարտական վիճակը ստուգելու համար ու գնահատվում է շատ լավ։ Նու անձնակազմի մեջ կան զինծառայողներ, որոնք մասնակցել են 44-օրյա պատերազմին և իրենց փորձն են փոխանցում թե նոր համալրված անձնակազմին, թե մյուս ժամկետային զինծառայողներին, որպեսզի կարողանան իրենց խնդիրը կատարեն ավելի լավ։ Սպառազինությունը և ռազմական տեխնիկան ամբողջությամբ համալրված են։ Անձնակազմը վարպետացել է նաև զորավարժաններում կրակային դասընթացների ժամանակ։ Հետևաբար լիարժեք հերթապահության համար խոչընդոտներ չկան։ 100%-ով ստորաբաժանումը ապահոված է սպառազինությամբ, զինամթերքով, ինժեներական ապահովությունը շատ լավ է, միշտ տրամադրվում են ինժեներական գործիքներ, խրամատներ կահավորելու, թաքստոցներ կահավորելու համար ու կահավորել ենք, անձնակազմը պաշտպանված է հակառակորդի ցանկացած ոտնձգությունից, ստորաբաժանումն էլ իր խնդիրը պատրաստ է կատարել։ Հանդիպման և զրույցի վերջում ժամկետայինների ողջույնն է ընտանիքին, հայրենակիցներին։ Ուզում եմ բարևել մորս, հորս, ես լավ եմ, հիմա տանուրիշ լավ է, մեր հայկական բանակը ուժեղանալու է, շատ-շատ է ուժեղանալու։ Կասեմ, որ իրենք հանգիստ դինեն, հանգիստ քնեն, քանի որ իմ ու իմ նման իմ եղբայրներն են տեղ կանգնած են ու իրենց հանգիստը պահում են։ Անձնակազմը կարևորություն ունի ոչ մի եղանակային պայմաններից զուն լինի, թե շոկ արև լինի, միևնույնն է, մենք մեր աշխատանքը կատարում ենք։ Մարտական հերթապահությունը շարունակվում է ըստ կարգի։ Ավարտին կվերադառնան զորամաս ու տեխնիկան կմաքրեն, կպատրաստեն հաջորդ հերթափոխին։ Եվ այսպես մինչև ծառայության վերջին օրը։ Եվ գլխավորը, զինվորական ծառայության կարևոր ավանդույթները կփոխանցեն առաջիկա տարիներին բանակ զորակոչվող մյուս տղաներին։ Եվ այսպես սերնդե սերունդ։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։Ինչպես հայտնի է, Արցախյան վերջին պատերազմի ընթացքում հայ զինվորականին հավասար աննահանջ պայքար են մղել հայ բժիշկները։ Նրանք վտանգելով սեփական կյանք նետվել են ամենաթեժ կետեր փրկելու և դուրս հանելու մեր վիրավոր հերոսներին։ Սպիտակ բանակի մարտիկների շրջանում քիչ չէին նաև երիտասարդ բժիշկները, որոնք առանց մեկ վարկյան երկմտելու հավատարիմ եղան իրենց երթմանն ու առաքելությանը և արեցին հնարավոր ամեն ինչ մեր տղաներին կյանքի երկրորդ հնարավորություն տալու և շարք վերադարձնելու համար, պատմում է Լաուրա Մամյանը։ Ես Կիրակոսյան Մարիամն եմ, զինվորական կառույցում աշխատում եմ 2018 թվականից, սերը հայրենիքի հանդեպ և սերը բժշկության հանդեպ դեռ մանկուց եմ ունեցել, փորձել եմ համատեղել և իմ մասնագիտությունը և սերը դեպի հայրենիք։ 23-ամյա Մարիամ Կիրակոսյանն արդեն 3 տարի ծառայում է հայկական բանակում, զինվորական հոսպիտալի անզգայացման բաժանմունքի քույր է։ Մարիամին հաճախ կարելի է հանդիպել վիրահատարանում, զինվորներին ու սպաներին բուժքույրական իր պարտքը կատարելիս։ Իրականում այնքան դժվար է, երբ որ տեսնում ես հասակակից ես նույն զինվորի հետ, ով որ դիրքերում ծառայել է, ով որ վիրավորվել է, մի խոսքով ինչ-որ խնդրի հետևանքով հայտնվել է հիվանդանոցում, դու պարտավոր ես իրան օգնես, դու պարտավոր ես իրա հետ լինես այնքան լավ, ինչքան որ ինքն է քեզ պաշտպանել դիրքերում, ինքն է քեզ պահել դիրքերում ու այդ քո մեջ առաջացնում է, չգիտեմ, ինչ-որ պատասխանատվություն կարելի է ասել և դու սիրով ես դա անում, սիրով ես աշխատում։ Այդ պատասխանատվությունը կրկնապատկվեց սերն էլ զինվորի, սպայի ու կամավորի հանդեպ, բազմապատկվեց հատկապես պատերազմի ժամանակ, երբ սեպտեմբերի 27-ին Մարիամը հրաման ստացավ մեկնել մարտնչող Արցախ։ Զանգ եկավ ինձ, որ տագնապ է, պետք է հավաքվենք հոսպիտալում։ Ես ամեն դեպքում ինչքան էլ փորձեցի շուտ հասնեմ, ուշացա ու այդ իմ համար ամենացավոտ թեմանա, որ ես ուշացա այն խմբից, ում հետ պետք է մեկնեի օգնության։ Չնայած որ այստեղ էլ ծավալուն աշխատանքները սկսվել էին, այստեղ էլ ժամանակ չէինք ունենում արդեն մտածելու, որ ես ուշացա, այս մյուսը, մի խոսքով չէինք կարողանում կենտրոնանալ ուրիշ բաների վրա, բացի աշխատանքից։ Սակայն չուշացավ զանգը երկրորդ և հոկտեմբերի 2-ին
ինձ ասացին, որ պատրաստես, դե միանշանակ, որովհետև ես անհամբեր էի սպասում դրան, ես իսկապես անհամբեր սպասում եմ, որ ես պետք է մեկնեմ։ Եվ պատրաստ, բայց ամբողջովին չգիտակցելով, պահի լրջությունը զանգից ժամեր անց Մարիամը բժշկական ազնագազմի հետ ուղևորվում է Մարտակերտ։ Հասանք Մարտակերտի զինվորական հոսպիտալ, ու այդ պահից սկսվեց իմ մղձավանջային օրերը, սկսվեցին շատ դաժան տեսարաններ, որոնք ես երբեք չէի պատկերացնի, որ կունենամ։ Իրավիճակի պարտադրմամբ Մարիամն անմիջապես հաղթահարում է տակնապն ու սկսում է կատարել բուժծառայողի իր պարտքը, անգամ ամենավտանգավոր հարվածների պահին չմտածելով սեփական անվտանգության մասին։ Անկեղծ չենք հասցնում վախենալ, որովհետև հարվածը եղավ, աչքիդ մի վայրկյան փակում ես, հասկանում ես, որ կաս, սա երազ չի, դու կաս, այս հարվածը քոնը չէր, դու հենց կաս։ Դու անցնում ես աշխատանքի, ազնիվ խոսք ես զարմանում եմ, դա ոնց էր, ոչ մի բուժ աշխատող, ոչ մի օթային տագնապի ժամանակ հիվանդին չի թողել մենակ ու չի գնացել ապահով տեղ։ Ինչքան էլ որ իմ շատ սիրելի բժշկուհին, ինչքան էլ որ մեր ընկերները ասում էին, մի խոսքով ես կոմ գնացեք, թաքնվեք, մի պահ, մի վարկյանա, որ ապահով լինես, միևնույնն է, դու չես կարողանում։ Մինչ Մարիամը հոսպիտալում էր բժշկական խնդիր կատարում, նրա հայրն էլ քարվաճառի դիրքերում կռվում էր, ինչն էլ աղ չկան, ավելի է պարտավորեցնում հոգ տանել բոլորի մասին։ Ամեն օրը ունեցել է եւ իր բարդությունը, եւ իրենից հետո ծնել է մի ուժ, որ դու, չգիտեմ, ընկերասեր ես, դու ամեն ինչ կարող ես, դու ամեն ինչ պարտավոր ես անել հանուն հայրենիքի, հանուն քեզ, հանուն քո ծնողի, որովհետև դիրքի այս կողմում պայքարում էի բժիշկների հետ ես, դիրքի այն մյուս կողմում պայքարում էր հայրիկս, հենց իմ հայրենիքի, իմ երկրի համար։ Երիտասարդ բուժքույրը 10 օր անընդմեջ հասել է բոլոր վիրավորներին, ներարկումներ արել, տղաների ցավերը մեղմել եւ լքել է իր մարտական դիրքը միայն հրամանից հետո։ Երբ որ բախտ վիճակվեց կապի դուրս գալ մեր բաժանմունքի պետի հետ, ինձ ասաց՝ դիմացի գալու են փոխարինելու, ասացի՝ պետք չի, խնդրում եմ, դոկտոր, պետք չի, որ ինձ փոխարինեն, ես չեմ ուզում այն, ինչ որ ես եմ տեսել, ինձանից բացի ինչ որ մեկը տեսնի։ Ամեն դեպքում եկավ ընկերս, եւ ընկեր, եւ գոլեգա, եւ հարազատ մարդ, ու երբ որ ես իրան տեսա, փաթաթվել եմ շատ օմուր, ու ասում եմ՝ կներես, էլի ես այնքան կեղտոտ եմ, չեմ ուզում քեզ սենց գրկեմ, սենց արյունոտ բան, չգիտեմ։ Այդ պահին հասնում ես, այդ ձայները անսովոր, բոլորս էլ մի պահ սարսռացել ենք։ Երբ որ առաջինը տեսա Մարիամին, ում որ գնացել էի փոխարներու մեր անեսթեսիստներից, մի պահ հարազատ ինչ-որ բան զգացի այդ կրակոցների ձայների տակ, հետո սթափվեցի, ասեցի ես կարող եմ ու շարունակեցի ծառայությունս։ Մարիամին փոխարինելու հասած բուժքույր Մարգարիտան էլ դեռ Տավուշում հուլիսյան մարտական գործողությունների ժամանակ էր փորձ ձեռք բերել, ինչն օգնեց աղջկան արագ ու ճիշտ կողմնորոշվել նաև Մարտակերտում։ Զինվորների ու վիրավորների քանակը սարսափելի շատ էր։ Մի պահ թվում է, թե դու լրիվ թուլանում ես, ոչինչ չես կարողանա անես, բայց ներքին ինչ-որ ուժ քեզ ստիպում է չկոտրվել։ Վիրահատություններն անդադար էին, պատմում է Մարգարիտան։ Հարվածներից րոպեներ չանցած գալիս էր վիրավորների հերթական հոսքը եւ անտանելի հոգնածության պայմաններում անգամ բուժօգնությունը չէր դադարում։ Երբ որ շտապօգնության մեքենաները բերում էին վիրավորներին, կապ չուներ բժիշկ, բուժքույր, թե սանիտար, կոչում, բոլորս անմիջապես դեպի վիրավորն էին գնում, համախմբվում էինք մեկ գաղափարի շուրջ, որ վիրավորին օգնություն ցուցաբերենք։ Եվ անդադար հրթիռակոծվող քաղաքում բուժօգնություն ցուցաբերելիս բուժքույրները տագնապով են մտաբերում հատկապես հոկտեմբերի 14-ը, երբ թշնամին իր հարվածներն ուղեց անմիջապես Մարտակերտի հոսպիտալի ուղությամբ։ Մի պահ անտանելի թխրտոց սկսվեց ու հասկացանք, որ քիչ-քիչ մոտենում այդ պայթյունի ցայնը մեզ, հոսպիտալն էին ռմբակոծում, մեզ կորցրել էին, գրեթե ոչինչ չէինք կարողանում անել, դու ակամա զգում ես ինչա կատարվում, գիտակցում ես, որ կարող ա մի վարկյան հետո դու այլևս չլինես։ Այդ պահին 3 ծայրահեղ ծանր վիրավորներ էինք մենք վիրահատում, փորձեցինք հնարավորինս արագ կատարենք վիրահատությունները, կատարենք տարհանում զինվորների, վիրավորների, այնուհետև մենք նույնպես տարհանվեցինք։
լրատվականը հայտարարում է, որ հարվածեցին Մարտակերտի զինվորական հոսպիտալը։ Ես չգիտեմ ինչ ուժ արթնացավ մեջս, հիշում եմ, որ ես հեռախոսա համար ունեմ, ասես տագնապով զանգում եմ ու անդադ ասում եմ «Երեխեքը, երեխեքս, ու ինչ եղավ, ոնց եղավ, մագանես մյուս են մյուսը» ու զանգում եմ, կապվում եմ հոսպիտալի հրամանատարի հետ, ասում է՝ «Գիտես չէ, ոչ մի զանգ չի եկել, առաջի մարդն ես ով զանգում է, պատահական կապ եղավ, լավ ենք, բոլորը լավ են»։  Ասում եմ՝ «Իրանք էլ են լավ, մագան լավ է, մյուս աղջիկները լավ են, բոլորը լավ է, այդտեղ ում կտեսնես, ասա, որ լավ է, ճիշտ այկան հարվածեցին, բայց մենք բոլորս ապահով ենք, ոչ մի բան չի եղել»։  Անջատում եմ հեռախոսը, ես հասկանում եմ Երանի ես լինեի այնտեղ ու իմանայի ինչ է կատարվում, քան որ լուր չունես ոչ մեկից ու չգիտեմ, ու քո ընկերը, քո հարազատը, քո սիրելի մարդիկ, հիմա դու գիտես ինչ է կատարվում, բայց ոչինչ չես կարող անել։ Ճամակերտվելով թիկունքում գտնվելու և ընկերների կողքին չլինելու մտքի հետ Մարիամը կրկին վերադառնում է Մարտակերտ և այս անգամ կամավոր։ Աղջիկները շարունակում են պատերազմից դրվագներ մտաբերել, պատմել ոչ միայն իրենց պայքարի, այլև զինվորների չկոտրվող կամքի մասին։ Չեմ կարող նկարագրել հիմա ինչպիսի զգացմունքներ են իրանք մեզ տվել, մեզ հաղորդել, անգամ այդ ծանր վիրավորները, ասում էին ոչինչ, մենք պետք է գնանք, մենք պետք է շարունակենք, մի փոքր քերծվածքա, մի քիչ սպիրտ, բետադին արեք ու մենք կգնանք կշարունակենք։ Չկա ձեռքը, չկա ոտքը, չկա, ինքը չի մտածում դրա մասին, ինքը ասում է՝ ես պիտի գնամ, իմ ընկերը, իմ հարազատը, իմ հողը, չգիտեմ, ես պիտի գնամ, խելագարված բոլորը միաձայն հետ էին ուզում վերադառնալ դիրքեր, չնայած որ շատ ժամանակ այդ շանսը չէր լինում։ Մի զինվորի ամպուտացրել էինք վերջույթը, ինքը չէր մտածում դրա մասին, ազնիվ խոսք, ինքը ինձ նայեց, երկար նայում էր, ասեց՝ «Քանի տարեկան ես»։ Ասում եմ՝ 20։ «Ինչ գործ ունես ստեղ»։ Ասում եմ՝ «Դա ես բուժաշխատող եմ»։ «Հետ գնա»։ «Պետք չի, հետ գնա, թող ուրիշը գա»։ Ասում եմ՝ «Ինչ տարբերությունով կգա»։ «Չէ»։ Ասում է՝ «Պետք չի, որ դու այստեղ լինես»։ Այսինքն ինքը ամպուտացված վիճակում, հա, վերջույթը չկա, ինքը շատ դաժան տեսարաններ է տեսել, վերադարձել ու ինձ ասում է՝ «Գնա»։ Ինքի մասին է մտածում, ես ոնց կարող եմ իր մասին չմտածել այդ պահին։ Չէինք մտածում մեր մասին, իսկապես ոչ ոքս այդտեղ գտնվող ոչ հաց, ոչ ջուր, ոչինչի մասին չենք մտածել, նույնիսկ ապահովության համար, սեփական կյանքի նկատմամբ փորձել ենք հնարավորինս շատ կյանքեր փրկենք։ Մարգարիտան էլ, Մարիամն էլ անկեղծանում են։ Պատերազմից հետո հաճախ են մտովի վերադառնում Մարտակերտ, մտաբերում իրենց վիրավորներին։ Տարօրինակ կլինի ասել, բայց լինում է պահեր, որ անգամ կարոտում ես։ Կարոտում ես ընկերներին, կարոտում ես այն, մեկ-մեկ մտածում ես, տեսնես այն զինվորը ոնց այն, գանգրահեր են տղան, ես իրան հիշում եմ, ինքս այն շատ բավականին հոգեկան լարված վիճակով եկել էր, ու անգամ չէր գիտակցում, որ ես իրան օգնում եմ, իրան թվում էր, որ ես թշնամին եմ, ով իրեն հարվածում է, հա, ես մոտենում էի ներարկիչով, որ իրեն տեղ ներարկեմ, ինքը ինձ ասում էր՝ «Հեռու գնա», ինչ-որ վատ բաներ էր ասում, ու ես հիշում եմ, իր անունը Ռաֆայել էր, գանգրահեր շատ գեղեցիկ տղա էր, ես միշտ ասում՝ «Տեսնես ոնց է ինքը», տեսնես ինքը իմացավ, որ ես ամեն դեպքում թշնամին չեմ իրա, ես իրան ուզում էի օգնել, ու միշտ մտածում ես՝ «Ոնց են իրանք, այս մյուսը ոնց է, այն մյուսը ոնց է, այն մյուսը ընկերուհուն նամակ պետք է հասցներ», տեսնես հասավ այդ նամակը, իրականում բացում էր այն, ինչ որ տեսել եմ կինոներում, այն, ինչ որ տեսել եմ, չգիտեմ, հեքիաթների մեջ ենք կարդացել, այդ ամեն ինչ իրականացավ, այդ ամեն ինչի մեջով անցանք մենք։ Իրականում շատ ծանր է, անգամ հիշելը շատ մեծ ցավ է պատճառում մեզ, կարծում եմ այնտեղ գտնվողներից բոլորը կասը կփաստեն դա, սակայն փորձում ենք ուժ գտնել, կյանքը շարունակվում է։ Եվ կյանքի շարունակությամբ ու վերածննդի ակնկալիքով պատերազմի երիտասարդ բուժքույրներն այսօր էլ շարունակում են իրենց ծառայությունը հայկական բանակում, ամենադժվարին պահին անգամ պատրաստ լինելու շարքում՝ բժշկի, զինվորի ու սպայի կողքին։ Շարունակելու եմ աշխատանքս այս ոլորտում և եթե կարիքը լինի, եթե անհրաժեշտություն լինի, առաջին իսկ վայրկյանին մեկնելու եմ, օգնելու մեր զինվորին և մեր բժշկին։ Ես տեսել եմ ամենավատը ու այդ ամենը հաղթահարելուց հետո ես չեմ պատրաստվում թողեմ այն կառույցը, որը որ աշխատում եմ, այն կառույցը, որը որ ինձ տվել է շանս, չնայած այս փոքր տարիքում, բայց հայրենիքի, զինվորի, մարդկային կյանքի համար ինչ-որ բան անելու։ Ես պայքարելու եմ այս կառույցում մյուսների հետ հավասար։ Լաուրա Մամյան, Սիփան Գյուլումյան, Զինուժ։ Անցնող շաբաթվա բանակային անդուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ և մեկ տեսաշարով։
Aprilie 6-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Գալագերին, ներկայացրել է իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագոտում և Արցախում, նշելով, որ ադրբեջանական կողմի քայլերը վտանգում են տարածաշրջանային կայունությունը և անվտանգությունը, նախարարը շեշտադրել է իրավիճակի սրումը կանխելու ուղղությամբ միջազգային հանրության կողմից միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտությունը։ Դեսպան Գալագերը հաստատել է, որ Միացյալ Թագավորությունն աջակցում է արկալարվածության թուլացման և խաղաղ ճանապարհով խնդիրների կարգավորման ջանքերին, ԵԱՀԿ Միսկի խմբի ձևաչափով։ Զրուցակիցները քննարկել են նաև պաշտպանական բնագավառում երկկողմ գործակցության առնչվող հարցեր, կարևորել փոխգործակցությունը ռազմակրթական, ռազմավարժական և խաղաղապահ կարողությունների զարգացմանը նպաստող ոլորտներում։ Նույն օրը պաշտպանության նախարարն ընդունել է Հայաստանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մարտինա Շմիդտին։ Քննարկվել են մարդու իրավունքները և կանայք Հայաստանի զինված ուժերում ծրագրի երկրորդ փուլի ընթացքը և դրա իրականացման առնչվող հարցեր։ Սուրեն Պապիկյանը բարձր է գնահատել Հայաստան-Եվրոպայի խորհուրդ գործակցության շրջանակում զինված ուժերում իրազեկվածության բարձրացման, մարդու իրավունքների, այդ թվում կին զինծառայողների իրավունքների պաշտպանության, ռազմական կրթության զարգացման, անձնակազմի հմտությունների և կարողությունների զարգացման ուղղությամբ մինչ օրս կատարված աշխատանքները։ Սուրեն Պապիկյանը կարևորել է մարդու իրավունքները և կանայք Հայաստանի զինված ուժերում ծրագրի շարունակականությունը։ Պաշտպանական գերատեսչության վարչական համալիրում անցկացվել է զինված ուժերում կանանց ծառայության խթանումը թեմայով քննարկում, որին մասնակցել են նախարարության և զինված ուժերի պատասխանատու ստորաբաժանումների շահագրգիռ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Անդրադարձ է եղել զինված ուժերում կանանց զինվորական ծառայության խթանման հարցերին, պահեստազորում կանանց հաշվառման և իրավակարգավորումների հետ կապված խնդիրներին, պետական կառույցների և հասարակական կազմակերպությունների հետ զորամասերի կանանց խորհուրդների փոխգործակցության արդյունավետության բարձրացման ուղիներին։ Նախարարության վարչական համալիրում և Ն զորամասի հրաձգարանում մարտի 9-ից ապրիլի 6-ը կին զինծառայողների ներգրավման բանսկացվել են սեղանի թենիսի, լողի և հրաձգության առաջնություններ։ Մրցումների հաղթողներին ապրիլի 7-ին պատվոգներ և առաջնության մեդալներ է հանձնել Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը։ Մայրության ու գեղեցկության օրվա և Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնի արթիվ ապրիլի 7-ին նախարարության վարչական համալիրում անցկացվել է հանդիսավոր միջոցառում։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Մովսես Վարդապետ Սարգսյանը ներկայացրել է օրվա խորհուրդը, կատարել կին զինծառայողների օրնության կարգ։Հայն իր տեսակով ամբողջ պատմության ընթացքում ապացուցել է, որ բազմաթիվ արհավիրքների ու աղետների միջով անցելուց հետո էլ կարողանում է Փյունիկի նման վերհառնել մոխիրներից ու նորից իր մեջ գնուղել ու առաջ շարժվել։ Եվ այս գործում անգնահատելի դերակատարում ունեն հայ մայրերը։ Մեր հաջորդ տեսանյութը հենց հայ կնոջ և մոր կերպարի մասին է։ Հետպատերազմյան ծանր ու դժվարին պահերից հետո էլ նրանք կրկին ուժ են գտնում ոտքի կանգնելու, գոտեպնդվելու և դարձյալ նոր կյանք լուսաշխարհ բերելու, վերահաստատելով հայ ազգի վերածննդի դարավոր կամքը։ Հովհաննես Փարոշյանի անդրադարձը։ Բոլոր ժամանակի մայրերը, ունել հայոց մայրերը, առաջացին մայրեր են, ազոր, կարծր են, ժայռի նման կարծր են մեր մայրերը։ Այնքան կարծր ու ամուր ենք, որ մեզ եկան, ասեցին, որ մեր որդիները չկան, մենք շարունակեցինք ապրել ու մեր կողքի ընկած մայրերին մեր հետ բարձրացնել վերև, այդքան ուժեղ ենք։ Բոլոր ժամանակների հայ մայրերի հավաքական կերպարն է մարմնավորում նաև տիկին Մարիետան, որի երկու որդիները 44-օրյա պատերազմի ամենաթեժ ճակատներում արիաբար կռվեցին, պայքարեցին և հերոսացան իրենց սխրանքով, չխնայելով կյանքը հանուն հայրենիքի։ Սիրով, մի այլ կարգի սիրով էին ծառայում, մի այլ կարգի սիրով ծառայում են։ Նույնիսկ Դավիթը չէր համբերում, ասում էր, երբ գալու, որ ես գնամ ծառայեմ։ Ասենց մի հպարտությամբ էի ասում, որ ես զինվորի մամա եմ, զինվորների։ Հպարտանում է իրանցով, լավ էի զգում, որ ծառայում են։
Վահե եւ Դավիթ Թևոսյան եղբայրները 1 տարվա տարբերությամբ էին բանակ զորակոչվել, ծառայում էին նույն զորամասում։ Ավակ եղբայրը դիպուկահար էր կրտսերը գնդացերորդ, դիրքի ավակ։ Երբ Վաշտը վերջին մարտական գործողությանն էր պատրաստվում, հրամանատարը հորդորել էր Դավիթին մնալ, բայց համոզել չէր ստացվել։ Դավիթը շատ լավ դիրքի ավակ ա եղել, շատ լավ զինվոր ա եղել, Վահես էլ ա լավ զինվոր եղել։ Կռվի ժամին իրանք հենց առաջին օրվանից իրանք եղել են մարտունի 3-ի դիրքերում, կռվել են 2-ն էլ, գիշեր, ցերեկ։ Միակ բան ասում է ամեն օր, թեկուզ մի վարկյան կզանգեք ինձ, Վահես ասում էր, չէ, մամա ասում էր, մենք պատերազմ ենք գնում, ասում է, օխաղ ու պար չի ասում, կարող ենք չզանգենք էլ, նույնիսկ տենց էր ասում, դու չանհանգստանաս։ Ասում էր, կռի վայելի մամա, հրավառություն ա, կռիվ տես բարերով տենց իրանք չէին մեկնաբանում, շատ բան չէին ասում, ասում էին հրավառություն ա մամա։ Որդիների հետ վերջին զրույցը հոկտեմբերի 9-ին էր, կրկին նույն ոգեշնչող ու կարճ խոսքերով, ամեն ինչ լավ է։ Ասում էի, քո տեղը կգտնեն սկապի միջոցով, ասում էր, չէ մամա, ես ապահով տեղ եմ, արխային խոսա։ Դավիթս ուրախ էր խոսում, ծա իրանց երդումն ա, կալության օրն ա եղել։ Հերոսների հուշանկյան յուրաքանչյուր նկար իր պատմությունն ունի, ասում է տիկին Մարիետան, ցույց տալիս որդիների պետական պարգևները, մարտական խաչքարնշանները ու նաև մշտապես թարմ ծաղիկները։ Վահեն և Դավիթը ծաղիկներ շատ էին սիրում։ Մանկուց են սիրել այդ Բաքվում ծաղիկները, որ աճում են, հա, իրանք նույնիսկ դրանք դեռ դպրոց էլ չէին գնում, հա, փոքր ժամանակ դից հավաքում էին իրանք, փոքր փնջերով միշտ բերում ինձ էին տալիս։ Այս ընտանիքի պատմությունը իսկապես բացառիկ է, կորստի, ցավի, հպարտության ու հայրենասիրության անչափելի դրսևորումներով։ Պատերազմը խլեց Թևոսյանների 2 որդիներին, սակայն նույնիսկ ճակատագրի դաժան ու անդառնալի հարվածից հետո նրանց ուժեղ կամքն ու հզոր ոգին մնացել է անկոտրում։ Տղաներն են պատգամել, պետք է շարունակել ապրել։ Միշտ բարձրաձայն ասում եմ մեր բարկացների, նստացների ու կանգնած տղաների մասին, բարկացներին հավերժ փառք եմ մաղթում միշտ, նստացներին առողջություն, կանգնածներին ուժ ու կորով, զինվորիս մասին, բոլոր զինվորներիս, նրանք, ովքեր սահմանին կանգնած են, ուժ, մեծ ուժ ու համբերություն, որ հասնեն իրենց մամաներին։ Իսկ նրանց ծնողներին ինչ կասերի, ինչ խոսք ունեք ուղելով։ Նրանց ծնողներին, որ չտրտան ճանապարհությամբ սպասեն իրանց տղաներին։ Գեղարքունիքի մարզի Աստղաձոր համայնքում ևս սկիզբ է առնում աներևակայելի հզոր կամքի և ապրելու ուժ ունեցող մի ընտանիքի պատմություն։ Լույս աշխարհ է եկել 44-օրյա պատերազմի անմահ հերոս Վահե Աբրոյանի կրտսեր եղբայրը, Վահանը։ Կյանքը շարունակելու ուժ ես ստանում, որ կարելի է նորից շարունակել, ինչ որ անելիք ունես դու կյանքում, ինչ որ մեկի համար նորից պետք է պայքարես, ապրես, արարես, որ դու պետք է հասցնես իրան նպատակներին։ 44-օրյա պատերազմից հետո Վահանը Աբրոյանների ընտանիքի լույսն է, երջանկությունն ու ապրելու նոր իմաստը։ Զգացողություններն անբացատրելի են, կատարվածը հրաշք, շեշտում են փոքրիկի ծնողները։ Ընդհանրապես մտադրություն չունեի, բայց որ ստացվել էր, ասեցինք Աստծո կամքնա, ուրեմն Աստված մեզ երկրորդ շանս ա տալիս, որ պետք ա էլի կյանքը շարունակվի։ Տղայերի իմացանք, ուժը սենց գտանք մեջներս, մարդուկին, տատիկ, պապիկ, այսենց ամեն վարկյան ուշադրություն դարձնելով, միջև երեխ ծնունդն էլի։ Այդ ուժը, ավակ որդու, հոգևոր ներկայությունն ու բժիշկների ջանքերն էլ տիկին Երանուհուն ուղեկցեցին 9 ամիս, պայքարելու, հաղթահարելու նախածննդյան բարդությունները և լույս աշխարհ բերելու Վահեի եղբորը, որի անվանընտրությունն էլ Վահեին է եղել, հոր երազում։ Նմանությունը կա, հիմնականում դիմագը ծերն, աչքերի հատվածան, որ նայում ա, շատ նման ա, Վահեին էլ փոքր ժամանակ, որ նայում էր աչքերը խառնած, նույն քաշով են երկուսն էլ ծնվել, թե Վահեին, թե Վահանը, 3 կիլո 400 գրամ քաշն ա ծնվել, 50 սանտիմետր էլ բույն ա։ Դուրս գրելուց, երբ որ եկանք, մեծական տենց ադաթով սաղն տանից դուրս են գալիս, երեխուն գրկում, տանում ես տուն, նոր քո հետևից հայրն գալիս են։ Երեխուն գրկած ներս մտա, այստեղ քնած էր երեխին, Վահանը։ Պրոստո ջանս փշակաղում, հիմա չեմ կարա բացատրեմ, այդ քնած երեխին
vahanen. Așcere în bațet, ugeh naiet, vahi așcere în meci, năcari meci. Așcere în bațet, naiet, u pachet, kenet, tarele mira ororot. Canad et hing oracan erehen, vor așcere guin în cei deselele. Bațet, liarje, griv. Naiet, ahpor, năcari, u kenet norit. Աբրոյանների ընտանիքում հուզմունքի, ուրախության ու տխրության արդյունքները հաճախ են իրար խառնվում։ Հպարտությամբ են հիշում իրենց ավակին, որը 44-օրյա պատերազմի առաջին օրից ռազմաճակատում էր։ Ասում էր, չի, տղեն պիտի ծառայի։ Եթե տղեն չծառայի, չի հասկանա կյանքի դժվարությունը։ Պիտի տղեն ծառայի, ինքը դաժե ուզում էր 3 տարով գնար, ես եմ ծրագրով։ Կրվեց Ֆիզուլիում, հետո Հադրութում, Ջաբրայիլում, այի դեպքն եղավ Կարմիր շուկայում։ Վահեի հայրն ինքն էլ պատերազմի առաջին օրվանից որպես կամավորական մեկնել է առաջնագից, կռվել ամենաթեժ բնագծերում և այժմ էլ, չնայած կորստի ցավին, համոզված է։ Խաղաղություն լինի, բայց տղան պետք է ծառայի, ծառայի նորից, ես այն երեխուս են կցանկանա, որ ինքն առողջ լավ բալիկ մեծանա, հասնի իր տարիքին, նորից ծառայության գնա, ոնց որ Վահեն էր ուզում, Վահեն փոքր ժամանակից ծառայել էր ուզում, սիրում էր, զինվորական շոր, որ տեսնում էր, հագնում էր։ Նոր մանկան ճիչ ու խաղաղության սպասում, Աբրոյանների ընտանիքի վերածննդի պատմության և յուրաքանչյուր խոսքի առանցքում խաղաղ երկնքի սպասումն է, որի տակ պետք է ապրեն ու արարեն փոքրիկ Վահեները, և իհարկե հայ զինվորին ուղված մեկ ու կարևոր մաղթանքը։ Իրանց բազուկներին ուժ, համբերություն, խաղ ծառայեն, անփորձանք վերադառնան իրանց ծնողների մոտ։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։Հայրենիքի նվիրյալների շարքն անվերջանալի է, նրանցից յուրաքանչյուրի հայրենասիրության բանաձևն ու գործած սխրանքները բացառիկ են, պատմությունները ինչ-որ չափով նման, բայց և իրարից տարբերվող ու տպավորող։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը ժամկետային զինծառայող Կոլյա Նիկողոսյանն է, որին շատերը ճանաչում են պատերազմի օրերի ժպտացող հրետանավորը անունը ստացած լուսանկարով։ Այս շաբաթ լրացավ անմահացած զինվորի 21-ամյակը, պատմում է Ներսես Իվանյանը։ Կարասնչորսորյա պատերազմի ընթացքում արված այս լուսանկարներն ու տեսագրությունները աշխարին ներկայացեցին հայի ազատատենչ տեսակն ու հայնիքի համար միջև վերջ պայքարելու անբարան պատրաստակամությունը։ Նրանց մեջ ավերժացած հայնիքի պաշտպաններից շատերը անմացան նաև պատերազմի դաշտում, սակայն շնորհիվ վավերագրության այսօր հպարտ ու պարզաճակատ նայում են մեր և գալիք սերունդների աչքերին։ Այդ լուսանկարներից մեկի հերոսի ժպտացող հրետանավորի մասին է մեր պատմությունը։ Կոլյա Նիկողոսյանը նրա անունը, այդ լուսանկարը պատերազմի օրերին էր արդեն հայտնի դարձել, տեղեկատվական շտաբ Արցախի, երբ լուսանկարը տեղադրել էր իրենց էջում, հարազատները այդ լուսանկարները վերցրել, տենց ինչ-որ լարտվականների ընտվել, բան տարածում էին այդ լուսանկարները, ու չեմ հիշում ոնց, բայց այդ լուսանկարը այսպես վերնագրվել է ժպտացող հրետանավորը, քանի որ ֆոնին երևում էր, հրետանին երևում էր, ու ինքը ասենց ամենայն անկեղծությամբ ժպտում էր, այսպես վերնագրել են հրետանավոր ժպտացող հրետանավորը։ Ժամկետային զինվոր Կոլյա Նիկողոսյանի կենսագրությունը սկսվում է այստեղ, Ջրաշեն համայնքում, այն օրն ու այն ժամին, երբ Նիկողոսյանների ընտանիքում ծնվեց այդքան սպասված զավակը։ Երեք աղջկանիցս հետո 11 տարվա տարբերության ծնվեց իմ տղան նույն ամսի նույն օրը, որը որ երրորդ աղջիկս էր ծնվել։ Իմ համար էլ շատ սպասված, իմ փոքր աղջկանից հետո 11 տարի հետո դժվարությամբ ունեցանք, մեծ սիրով, մեծ փայփայանքով։ Ես իր առաջի դարսարան գնալուց դասատուն իր հետ նկարված։ Թերթելով որդու լուսանկարներն ու վերապրելով դրանց հետ կապված պատմությունները, Նիկողոսյաններն ասում են. Կոլյան ճակատագրի ամեն մի փորձություն ու դժվարություն ընկալում էր որպես ինքնադրսևորման և կայացման հնարավորություն։
Իրա մոտ դժվարություն բար չկար, ուժեղ կամքի էր մարդ էր, մի հատ բան չէր թողի, որ հանկարծ մնա անգերոջ վրեն, միշտ ինքը ձգտում էր, որ օգուտ տված լինի, ինքը հարած լինի։ Որ ասում ինք տղես, ես շատ եմ քո համար օնանք ստանում բանակի համար, ասում եմ մամ ջան, տղեն պետք է ծառայի, պետք է ծառայի տղեն, ասում էր այն տղեն, որ չծառայի, ինչ տղայ է։ Կոլյայի կամային հատկանիշները վառ դրսևորվեցին հատկապես պատերազմի օրերին։ Լավատես ու հաղթանակի հանդեպ անսասան հավատով լցված զինվորը այդ նույն վստահությունն ու հավատն էր փոխանցում նաև հայրական տանը, նրա երկուսազանգերին սպասող ծնողներին։ Ասում եմ տղես, ուշադիր լինի, ընկերներիցդ մի հեռացի, մնա ընկերներիդ կողքին, մամ ջան, որ ամեն մեկս փախնենք, պահկվենք, բա ով պտի սաղտիրապետ։ Չէ, ասես, մամ ջան, մենք մեր գործնա պտի անենք։ Ուննս էր խոսում, իրա խոսալուց էլ, որ չէր կարա, հանկարծ մտածեր, թե ես միան, չի մի քիչ ընկճված խոսես, կամ շատ պարս ռիսկով չէր ընկճվում, չէր պահկվում, ստարադապետ կատամ կրակի վաղ պիտի տալ։ Պատերազմի առաջին իսկ օրը կամավոր ռազմաճակատ մեկնած Կարեն Գևորգյանն ասում է, նշանառու հրետանավորը պատերազմի ընթացքում աչքի ընկել ոչ միայն իր լավատեսությամբ ու արիությամբ, այլև անվրեպ ու անհամար խոցումներով։ Կրակով լավ էինք տալի, պրիցելն էր տալի, այսպես ասած, որ կապը տալիս էինք, ասում ենք չկան էլ, ավելի շատ ուրախանմատենցը, դե միշտ վիրավորական բարերով էինք արտահայտում այդ վաղ, դեմ ասել չեմ կարա ասել, բայց ցույց է, դե որ արտահայտվում ես, որ հոգով ես խոսում, դե դի զգացվում է, ինքը միշտ հոգով հեսա պիտի կրենք, պիտի առաջ գնանք, ուրիշ ձև չկա, ուրիշ տարբերակ չկա։ Պատմում են, ասում են, որ ձենը, որ գալիս էր այդ անոթաչուների տզոցը, ասում է, սաղթրում ենք, ասում ենք, Կոլյա ջան, ասում ենք, թրի խրամատը, թրի խրամատ, ասում ասես, ձեռները բացում էր, ասում էր, որ սաղս թրնենք խրամատ այդ պականքների վրա, ով պիտի անձրև թափի։ Ամենը կտրուկ ու անդեռնալիորեն փոխվեց 2020-ի օկտեմբերի 31-ին, երբ դադարեցին հնչել հեռուստազանգերը, իսկ Տիկինն էլին տեսավ չարագույժ երազը։ Մի օր առաջ էր ազումս տեսա, ասես ջուրը քշա ստանում էր, ասես վայ երեխես ընկավ ջուրը, գցի որ շորը հանեմ, շորը մնաս ծերեկն, չտեսա, ասես վա քորանամ ես։ Մի քանի օր անդադար փնտրտուկներից ու հեռախոսազանգերից հետո միայն ծնողներին հասու դարձավ իրողությունը։ Գնում են սնարյադները բերում են, դատարկելու ժամանակ անօթաչուն խփում է, 8 հոգի են ելնում, 3-ին այդ վալնան թռցնում է դուրս, որից մեկն էլ իմ բալենն է ելնում ու արդեն սկսում է այդ դատարկ սնարյադները բանանել, տրաքել։ Որտեղ վիրակապեցի, ռեմենով թևն է վիրակապեցի, դե անդադ որ գտնում է ստարիատները, նրանց չոր հանգիստ էր կարեմ մոտիկանային, Կոլյա նորմալ է, ես այդ հալենք տուն հարսանիքիտ մնանք։ Օգնության հասած տղաները անհապաղ կազմակերպում են Կոլյայի տարհանումը դեպի մոտակա բուժ հաստատություն, սակայն ավաղ, բժիշկները անզոր էին փրկելու զինվորի կյանքը։ Կոլյայի զոհվելուց հետո ծնողները վերանորոգեցին ու հուշանկյունի վերածեցին նրա սենյակը, դրանում ամփոփելով որդու պատվոգրերը, անձնական իրերը, խիզախության և նվիրումի համար ստացած մարտական խաչ, երկրորդ աստիճանի շքանշանը։ Այդեղ թմբի վրա դրած այլ է, որ խփերած նարյածս ծակերը գլխին չի լեսի ժամանակ։ Օրեր առաջ, ապրիլի 4-ին, Կոլյա Նիկողոսյանի ծննդյան օրն էր, ժպտացող հրետանավորը դարձավ 21 տարեկան։ Դրան նախորդող գիշերը զինվորի մայրը երազում կրկին տեսավ իր զավակին։ Ամբողջ գիշեր չքնա, ես քոն չունեմ, Կոլյայից հետո էլ բաբշե քոն չունեմ, ասի կլնի Աստված ջան, խնդրում եմ, ասի կոնեմ մի գրոպե քնեմ, ասի որ առավոտել եմ իմ բալի արարողություններն անեմ, այդին գրոպեն քնա, այդին գրոպեն քնա, դասընկերները դինամիկներով, բաներով եկան, ծնունդին ենք եկի, ասեց Կոլյայի, ասեց ամուսինս խնդաց էլի, ասեց այ երեխեք ջան, ասեց որ եք երեք ծնունդին, ասի ախար իմ Կոլյան բաճկս դուրը բացեց, ասեց մամ ջան, ես ստեղ եմ, ես գիտեմ որ թու իմ ծնունդն եք անում, խնդալով այդպես բարելով մտավ ներս, ստես երեխիս որդեն իմանում է, որ իր ծնունդը նշմեք ու ամեն տարի իր ծնունդը մենք նշել ենք։ Այդ երազը, որդու խոսկերն ու ժպիտը կրկին թևեր տվեցին հուսատության դուրը հասած մորը, փոխանցեցին ժպտացող հրետանավորի ծնողին հարիր հպարտությունն ու գլուխը բարձր հայրինի օղի վրա կանգնելու վճռականությունը։ Ժպտացող հրետանավորն է մեր, այդ ուժը, հեռանդը փոխանցեց մեզ ինքը, փոխանցեց մեզ ու միշտ էլ ասում է, մամ ջան, ես ձեր հետ եմ,
Իմ ժպիտը ծեր հետը։ Ուտեն ծեր ժպտալով իրանը միշտ հիշում ենք։ Ներսես Իվանյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Եթերում Զինուժներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։